Ժողովրդյան, այսօրվա խոսքը, որ պիտի ես ձեզ հետ կիսվեմ, այսպես եմ վերնագրել, Աստված բարձրացնում է, որ տեսնես։ Աստված բարձրացնում է, որ տեսնես։ Իրականության մեջ մենք հետևյալն ենք տեսնում Աստծո գործելակերպի իր ոճի մեջ, այսպես կարելի ասել, շատ բաներ, որ այսպես կարելի ասել, Աստված ուղղակի կարող է քո կյանքում իրականացնել, կատարել, կարող է։ Շատ բարիքներ, շատ հայտնություններ, շատ sense հարցերի պատասխաններ, շատ լուրջ կարևոր խնդիրների լուծումներ։ Ինքը Աստված կարող է ուղղակի ինքը հենց քեզ հետ վարվելով քեզ տալ, քեզ պատասխանել, բայց տեսնում ենք, որ Աստված այդպես չի վարվում։ Մեկ էլ նայում ենք օրինակի համար, sense ասեմ, հարցեր կան, որ դու աղոթում ես, խնդրում ես, կամ թակում ես, ոնց որ ասած, փնտրում ես, ման ես գալիս, որ այդ հարցի ճիշտ պատասխան լինի, կամ այդ հարցի լուծում լինի, կամ այդ կարիքի բավարարում կատարվի, հիվանդ ես, նեղության մեջ ես, դժվարության մեջ ես, լուրջ իրավիճակը, որ պիտի իմաստուն օրինակի համար քայլ կատարես, Աստծո ուզած, որ ճիշտ լինի, բարի լինի քեզ համար, ու տեսնում ենք, շատ ժամանակ անում ենք մեր ձեռով, մեր աղոթքը, մեր փնտրելը հաճախ պատասխան չի բերում։ Չի եղել դες բան, իմ կյանքում եղել է։ Բայց օրինակ ինչ է կատարվել, ո՞նց է պատասխանը եկել, ո՞նց եմ օրինակ այդ հարցի պատասխանը ստացել, այդ հայտնությունը առել, այդ ճշմարտությունը ընդունել, կամ այդ բժշկությունը ընդունել, կամ այդ փորձանքից ազատվել։ Դիմել եմ Աստծո ծառային, աղոթք արել, հարցի պատասխանը շատ արագ եղել է, շատ շուտ։ Ես իմ մեջ մտածել եմ, ասել եմ, լավ Տեր Աստված, խի։ Դուք չեք մտածել, հաստատ դուք էլ մտածած կլինեք, չէ՞։ Եթե հավատքի հարցա նայում ես, հավատքդ հերիք էլ է օրինակի համար։ Եթե մեղքի խնդիր է նայում ես, մեղքի մեջ չես, Աստծո հետ ուղիղ քո սիրտը, մաքուր կյանքով ես ապրում։ Սա Աստծո գործելակերպն է, սա Աստծո գործելաոճն է, ժողովուրդ ջան։ Հենց այնպես պատահական չի։ Այսինքն Աստված մեր կարիքները այո բավարարում է, մեր հոգսերը հոգում է, մեր համար խնամք է տալում։ Աստված կամենում է, որպեսզի մեր կյանքում ծագած, առաջացած հարցերին, խնդիրներին ինչքան էլ կուզի դրանք բարդ լինեն, լուրջ լինեն, կարևոր լինեն, ինքը անպայման պատասխան տա։ Բայց հաճախ հենց դա անում է այն մարդկանց միջոցով, ումը որ դրել է, որ քո համար խնամք տանի։ Որպեսզի նրան հենց այդ ճանապարհով, նրա միջոցով քո հոգսը հոգալով, նրա ձեռքով, նրա աղոթքով, նրա միջոցով, որպեսզի նրան բարձրացնի քո աչքին, որ դու տեսնես, ինքը Աստծո ծառա է, ինքը Աստծո մարդ է, ինքը քո համար է Աստծուց դրված։ Ինքը քո համար է դրված, որ իր աշխատանքով քո հարցերը լուծի Աստված։ Որ դու իր կարիքը ունենաս, որտեվ Աստված կարևորում է իր ծառաներին։ Տեսնում ենք Սուրբ Գրքում ասում է. իմ ծառային ընդունողը ինձ է ընդունում, իսկ ինձ ընդունողը իմ հորն է ընդունում։ Հիշում եք դա։ Կամ ասում է հակառակ կողմից, եթե մեկ իմ ծառային չի ընդունում, ինձ չի ընդունում, ինձ չընդունողը իմ հորը չի ընդունում։ Այո, այսպես է, ժողովուրդ ջան։ Թող Աստված օրհնի մեզ, որպեսզի մենք իրականության մեջ հասկանանք սա, որ Տերը ոչ միայն մեր համար, այո, խնամք է տանում, մենք փառտանք, ուրախանանք, ցնծանք, ասենք ինչ լավ եղավ, Աստված մեր հոգսը հոգաց, այլ նաև այս, ոնց որ ասած, Աստծո նպատակն էլ մեր կյանքում իրականանա։ Աստված նրան, ում ձեռով որ դա իրականացրեց քո կյանքում, ուզեց բարձրացնել, որ դու տեսնես նրան, որ դու ճանաչես նրան, եւ դու նրան Աստծո մարդու, Աստծո ծառայի, Աստծո պարգև ունեցողի պատիվը տաս, հնազանդությունը անես։ Սա կարևոր է Տիրոջ համար, սա կարևոր է մեր Տեր Հիսուս Քրիստոսի համար։ Շատ կարևոր է։ Այն ինչ որ առաքյալներն էին անում, Տեր Հիսուս Քրիստոսը անձամբ կարող էր անել։ Այն ինչ որ այսօր Աստծո ծառաների աղոթքով կամ նրանց խոսքի հայտնությունով մի բան են կառնում, անձամբ կարող էր Տերը անել, բայց տենց է անում։ Եվ նպատակը սա է, հավատացեք։ Եվ ես ուզում եմ, որպեսզի մենք սրա վրա անպայման ուշադրություն դարձնենք եւ տեսնենք Աստված մեր կյանքում ումն է բարձրացնում։ Ովքեր են, որ իրոք մեր կյանքում կարևոր դեր են կատարել,
կարևոր անձիկ են եղել, որ նրանցով մեր կյանքի լուրջ հարցեր ա լուծվել, որ մենք անգամ նորից եմ ասում, հոգսը քաշել ենք, աղոթքը արել ենք, ասենց ասած ման ենք եկել, գուցե եթե հարցի պատասխանը սուրբ գիրք են կարդացել, բայց չեն կարողացել գտնել, տեսնել, ընդունել, ստանալ, բայց նրանցով եղել է։ Տերը օրհնի մեզ։ Եվ ես տեսնում եմ, ուզում եմ որպեսզի ուշադրություն դարձնենք սուրբ գրքի տարբեր, ասենք Աստծո մարդկանց հենց օրինակներին, առաջերտին բնական է, ամենամեծ Աստծո ծառան մեր Տեր Հիսուս Քրիստոսն էր, որ Աստված լինելով եկավ մարդացավ եւ ընդունեց Աստծո ծառա լինելու, ասենք ասած դիրքը եւ ամեն ինչ անում էր հոր կամքը կատարելու համար, ամբողջությամբ հնազանդ։ Բայց որ ուշադրություն եք դարձնում, նայեք, ամեն բան ասում է, ուշադրություն դարձնում եք ինչ է ասում, օրինակի համար Հովանու 5-րդ գլխում, 20-ից 23-րդ խոսքեր, որ կարդաք, հայրը ամեն բան որդու ձեռը տվեց։ Հայրը ամեն բան, որ պիտի ինքը կարող էր անել, օրինակ դատաստաններն ա տեղ ասում, դատանելը, որդուն տվեց, որ դատի, կյանք տալը, որ հայրը կյանքի աղբյուրն է, որդուն տվեց, որ կյանք տա, որդին էլ է կյանք ունեցող, բայց այդ գործողությունը, որ մարդկության մեջ, որ պիտի կատարվեր, այդ կյանքը պիտի տրվեր, մարդիկ կյանք ստանային, հավիտենական կյանք, որդուն տվեց, ինչի համար, հայրը բարձրացրեց իր որդուն, հայրը փառավորեց իր որդուն, հայրը ի ցույց դրեց իր որդուն, ահա իմ որդին, նշաններով, զորություններով, հրաշքներով, ասենց ասած կյանքի համար հայտնության բացահայտում խոսքերով, տարբեր։ Եվ անգամ տեղ կար Տեր Հիսուս Քրիստոսը հենց այդպես էր ուզում մարդկանց ցույց տար, ասում էր, եթե իմ խոսքերից չեք հավատում, հիշում եք, չէ՞ խոսքերը, իմ գործերից հավատացեք, որ տեսեք հայրը իմ հետ է, ես հոր ուղարկածն եմ, ես Մեսիան եմ, ես Քրիստոսն եմ, ուրիշ խոսքերով ասած։ Այն գործերը, որ ես անում եմ, հայրն է ինձ անել տալիս, ասում է։ Այսինքն սա հայրը ոնց որ ասած սանով մատնացույց անում ձեզի, տեսեք, ահա նա, որի մասին խոսել եմ, ահա Քրիստոսը, ահա Մեսիան։ Ոչ միայն մարդիկ Քրիստոսի գործնեությունով իրանց կյանքի լրջագույն հարցերի պատասխանն էին ստանում, կույրը աչք էր ստանում, կաղը ոտ էր ստանում, անդամալույծը առողջություն էր ստանում։ Մարդը իր երեխուն էր կորցնում, չէ, մեռնում էին, Տերը հարություն էր տալիս այդ երեխեքին։ Մենակ այդ հարցը չէր լուծվում, ուշադիր եղեք։ Նաև այս հարցն էր լուծում։ Սրանով Աստված իր որդուն բարձրացնելով հենց այս գործերով ցույց է տալում, ահա իմ որդին, նրան հավատացեք, ահա իմ ուղարկածը։ Նա պիտի ձեր համար խնամ տանի, նա պիտի հոգսանի, լիքը բազմաթիվ հարցեր կան, որ Աստծուց է կախված, նրա ձեռով պիտի լինի, նա է դա անողը, նրան դիմեք։ Ահա սա էր Աստված ուզումը, որպեսզի կատարվեր, հայրը հենց։ Աստված իր որդուն բարձրացրեց, որ ճանաչեն, որ տեսնեն ով է Աստծո որդին եւ ընդունեն այդ Աստծո որդուն։ Եվ դրա համար գրված Աստված իր որդուն բարձրացրեց եւ մի անուն շնորհեց, որ ամեն անունից ինչա վեր անունը։ Այդ անունը հենց այնպես չտրվեց, այդ անունի գործերը Հիսուսը արեց, որ այդ անունը տրվեց։ Եթե նա եղավ աշխարհի փրկիչ, նա մեռավ ու հարություն առավ Աստծո շնորհքով ու Աստծո զորությունով։ Եվ այդ անունը ստացավ եւ մնացած բոլոր անունները։ Այսինքն ինչ եմ սա այսպես մարացնում, որ հասկանանք այո, մենք այս կողմից էլ մտածենք։ Եվ հետաքրքիր է օրինակ Աստծո մարդկանց բանը, բայց մինչև Աստծո մարդկանց օրինակները բերեմ, ես հիշեցնեմ 2-րդ Կորինթացիս 10:18, որ Պողոսը, երբ որ խոսում է մարդկանց մասին, որոնք ներկայանում են որպես Աստծո ծառաներ, Աստծո կողմից ընտրված գործի համար, ինչ է ասում, ասում է, որովհետև ոչ թե իր անձը հանձնարարողն է ընտիր, այլ նա, որին Տերն է հանձնարարում։ Ոչ թե իր մասին խոսողն է մեծ, իրոք, ասենց ասած, Աստծո կողմից ընտրված հատուկ ծառայության գործի համար, այլ ում որ Տերն է ներկայացնում այդպես, ում որ Տերն է ընտրել ու առանձնացրել։ Մեկն էլ կարող ասի, օրինակի համար մեկ ասի, ինձ է Տերը ընտրել, այն մեկն էլ ասի, չէ, ինձ է Տերը ընտրել։ Բա ո՞ս պիտի երևա, բնական է ինչով պիտի երևա,
ում հետ որ Տերը ասենց ասած գործերով, խոսքերով ապացույց կտա, որ Տերը ում հետ է, նա էլ հենց նրան էլ Տերը ընտրել է։ Հետաքրքիր է, օրինակ, երբ որ Մովսեսին նայում ես, Մովսեսին Աստված բարձրացրեց։ Մովսեսի ձեռքով այն զորություններն ու հրաշքները կատարվեց, որ չտեսնված էր։ Աստված իր փառքը ցույց տվեց Մովսեսի միջոցով։ Մովսեսը պիտի աներ, խոսեր, որպիսի կատարվեր, գավազան պարզեր, որպիսի հրաշքներ, զորություններ, որպիսի կարմիր ծով ճեղքվեր։ Մովսեսը պիտի խոսեր ու աներ, որպիսի հաց ու միս ուտեր այդ ժողովուրդը։ Հետո երբ որ Մովսեսը մեռավ, Սուրբ Գրքում Հեսուի թղթում ասում, Հեսու 3:7-ում Հեսուին մտերը էս ասեց, այսօր կսկսեմ քեզ մեծացնել, այսինքն բարձրացնել Իսրայելի աչքի առաջին, որ բոլոր Իսրայելի աչքի առաջին, որ իմանան, ինչպես Մովսեսի հետ էի, քեզ հետ էլ կլինեմ։ Տեսնում եք, Աստված իր ընտրած ծառային բարձրացնում է։ Ու ինչ սկսեց անել, տենում եք, զորություններ, հրաշքներ, հաղթություններ, Հորդանանը, ասենց ասած, առատ ջրով այդ ժամանակահատվածում Հորդահոս էթում էր, հիշում եք, կանգնեցվեց այդ բանը, չէ, եւ ժողովուրդը չոր անցավ։ Երիքովը, որ պատերը այնքան հաստ էին, որ Պարիսպի մեջ մարդիկ բնակարան էին կառուցել, ապրում էին, Հեսուով Աստված քանդեց առանց որևէ մի, եսիմ, ասենց ասած, ռազմական տեխնիկա միջոց օգտագործելու, եւ այլ է։ Աստված իր ընտրած մարդով արեց, որպիսի այն մյուսները իմանան, սա իմ ընտրած մարդն է, լսեն իրան, ճանաչեն, տեսնեն։ Այդպես է անում Աստված։ Պատահական է չի, որ սրանով էլ կանի, նրանով էլ կանի, այդ ինչ չի, ժողովուրդ ջան։ Բաներ կա գուցե, բայց այն որ իրոք առանձնահատուկ են, յուրահատուկ են, կարևորագույն են, լրջագույն են, ինքը իր ընտրած մարդով անում, որպիսի դու էլ լրջությամբ մոտենաս այդ մարդկանց։ Ես եմ ասում ձեզ, Սուրբ Գիրքն է ասում նաև։ Եվ ես կուզեմ օրինակ ձեզ համար հիշեցնեմ 3-րդ Թագավորաց 17-18 գլուխներից Եղիայի մասին է խոսքը։ Եղիայի մասին է խոսքը, անես չի, որ բոլորն էլ կարային Եղիայի նման գործ անեին։ Լուշացություն դասեք, երբ որ կարդում ես, տեսնում ես, Աստված էս ասեց, Եղիա, քո խոսքով է 3 տարի ու կես այս երկրի վրա մի կաթիլ անձրև, ոնց որ երկինքը փակվելու է, մի կաթիլ անձրև չի գալու, քո խոսքով, ուրիշի չէ, քո խոսքով։ Եվ քո խոսքով է, դու պետք է ասես, որ այդ կապվածը արձակվի եւ անձրև գա։ Եվ այդպես էլ եղավ։ Եվ դա կարող եմ հիշեցնել ուղղակի տեղի 17-1-ը եւ 18-1-ը կարդամ, ուղղակի մենակ այդ համարները, հետո նաեւ օրինակ 17-1-ում ասում է եւ Գաղադի բնակիչների թեղ բացի Եղիան ասեց Աքաբին. կենթանի է Իսրայելի Աստվածը, Աքաբն էլ թագավորն էր Իսրայելի, որի առաջին կանգնում եմ, որ այս տարի ցող եւ անձրև պիտի չլինի, բայց եթե իմ խոսքով, տեսնում եք, իմ խոսքով, ես պետք է ասեմ, իմ խոսքով պետք է ասեմ ու չի լինելու։ Եվ հետո ասում է 3 տարի անցել էր, 3 տարի ու կես 18-1-ում ասում է եւ այն ժամանակ անցնելուց հետո Տիրոջ խոսքը եւ եղավ Եղիային 3-րդ տարին ասելով. գնա Երևացի Աքաբին եւ ես անձրև պիտի տամ երկրի երեսին եւ Եղիան գնաց Աքաբի Երևալու համար եւ սովեր, ասում է սաստիկ, որտեվ անձրև չկար։ Եվ տեսնում ենք ինչ կատարվեց, հետաքրքիր է։ Հիշում եք, բացի որ այդ անձրևը տվեց, մինչեւ այս բանը կատարեց։ Եղիան մի լրջագույն գործ կատարեց Իսրայելի մեջ։ Հիշում եք, ես կարող եմ հիշեցնել հատվածը, բայց չեմ կարդա, 3-րդ Թագավորաց 18-21-39։ Այս նույն նորվա նշվածի արդեն 18-րդ գլուխ 21-39։ Եղիան ժողովրդին մոտեցավ, ասեց. «Ինչ եք երկու ոտի վրա կաղում», այսինքն սա էր իրանց կաղելը։ Իրանք ասում են Եհովան էլ է Աստված, Տերը Աստված է, ասում են Բաղն էլ է Աստված։ Եվ Բաղի կուրքեր կային, Բաղի քուրմեր կային, այսինքն երկու ոտի կաղում էին, համեն։ Եղան ասեց, «Այդպես չի»։ Մեկն է Աստված,
բայց որպեսզի հաստատվի թե ով է Աստված, ով որ իր ծառան է, նրա վրա էլ Աստված ապացույց կտա։ Ես Տիրոջ ծառա եմ, Եհովայի ծառան եմ, եթե իմ զոհի վրա ապացույց եղա, ուրեմն Եհովան է Աստված, վեշ, ուրեմն Բաղը Աստված չէ։ Եթե իրանց զոհի վրա Բաղի այդ քուրմերի զոհաբերություն արած ժամանակում երկնքից կրակ գա եւ այդ զոհաբերությունը ընդունվի, ուրեմն սեն է։ Եվ Եղիան ինքը իրենից չէր անում այդ բաները։ Դա Աստված Տերն էր ասել։ Եվ հենց իր աղոթքի մեջ, եթե կարդում ենք, որ ասում է եւ կուզեմ հիշեցնեմ մենակ այդ հատվածը 36-37 խոսքը, ասում է եւ երեկոյան զոհի ժամանակ, երբ որ Եղիա մարգարեն մոտեցավ եւ ասեց. «Ով Տեր Աբրահամի, Իսահակի եւ Իսրայելի Աստված, թող այսօր իմացի, որ դու ես Աստված Իսրայելի մեջ»։ Ուրախ եղեք, ինքը ինչ ասում։ Թող այսօր էս իմացվի, որ դու ես Աստված Իսրայելի մեջ, բայց միայն դա չէ։ Մեկը կարող է այստեղ կարդաշարունակություն ասել, ինչա պարտա Եղիան, բայց դա Աստծո կամք էր ինքը խոսում, Աստծո խոսքով էր խոսում, եթե ինքը սխալ խոսար, Աստված երկնքից այդ զոհի վրա կրակ չէր բերի։ Եվ ինչ ասեց. թող այսօր իմացվի, որ դու ես Աստված Իսրայելի մեջ, եւ ես քո ծառան եմ։ Եվ թե ես քո խոսքով եմ արել այս բոլոր բաները։ Այսինքն ոչ միայն ճանաչեն դու որպես Աստված, այլ ճանաչեն ինձ որպես քո ծառա։ Սա Եղիայի ինքնարեկլամը չէր, կամ ասենց ասած փառավորվելու մոլուսքիչ չէր, սա Եղիային Աստծո առաջնորդությամբ ասված խոսք էր, որ ինքը խոսում էր։ Սուրբ Հոգու առաջնորդությունն էր, որ կար Եղիայի վրա։ Եվ որպես դրա պատասխան, որ իր խոսքերը ճշմարիտ է, երկնքից կրակ եկավ։ Եվ լափեց այդ զոհը։ Եվ ապացույցը տրվեց, որ կենթանի Աստվածը, միակ ճշմարիտ Աստվածը, հենց Եղիայի պաշտած Աստվածն է, եւ Եղիան էլ նրա ծառան է։ Լրջագույն հարց լուծվեց։ Մեկ ուրիշ տեղ տեսնում ենք հենց Մովսեսի համար կուզեմ օրինակ հիշեցնել ձեզ, ժողովուրդ ջան։ Գրված է, որ Իսրայելը Ամաղեկի հետ կռիվ տվեց։ Ես կուզեմ կարդամ ձեզ համար Ելից 17-րդ գլուխ 8-ից 13 խոսքերը։ Կներեք։ Ուրեմն այսպես է գրված, կարդամ ձեզ համար, եւ Ամաղեկը եկավ եւ Ռափիդյումում Իսրայելի հետ պատերազմեց, եւ Մովսեսն ասեց Հեսուին. մեզ համար մարդիկ ընտրիր, դուրս գնա Ամաղեկի հետ պատերազմելու, էգուց ես բլրի գլխին կկանգնեմ Աստծո գավազանը ձեռքիս։ Եվ Հեսուն Մովսեսի ասացի պես արավ, եւ Ամաղեկի հետ պատերազմեց, եւ Մովսեսը, Ահարոնը եւ Օվրը բլուրի գլուխը ելան։ Եվ լինում էր, որ երբ որ Մովսեսը իր ձեռքերը վեր էր բարձրացնում, Իսրայելն էր հաղթում, եւ հենց որ իր ձեռքերը իջեցնում էր, Ամաղեկն էր հաղթում։ Եվ Մովսեսի ձեռքերը ծանրանից մի քար առին եւ նրա տակը դրին, եւ ինքը նրա վրա նստեց, եւ Ահարոնն ու Օվրը մեկ այս կողմից եւ մյուս այն կողմից նրա ձեռքերը վեր բռնեցին, մինչեւ արեգակը մար մտնելը նրա ձեռքերը հաստատ մնացին։ Եվ Հեսուն զարկեց սուրի բերանով Ամաղեկին եւ նրա ժողովրդին, եւ Տերը ասաց Մովսեսին. «Սա գրիր գրքում հիշատակի համար, որ Հեսուի ականջը գցիր, որ Ամաղեկի հիշատակը երկնքի տակից բոլորովին պիտի ջնջեմ»։ Ուշադրություն դարձրեք։ Աղոթք էր արվում պատերազմի ելքի համար։ Ես էլ եմ այս օրինակը բերել այս բանի հետ մասին խոսել, հիշեցնեմ։ Միթե աղոթք անել մենակ կարող էր, ասենց ասեմ, գիտեր կամ տեղյակ էր, որ կարելի է Աստծուն աղոթք անել մենակ Մովսեսը։ Չէ, հաստատ չէ։ Հաստատ ամբողջ Իսրայել ժողովուրդը աղոթք անող ժողովուրդ էր։ Որտեղ մինչև այդ իրանք աղաղակել էին ասում, որ Մովսեսին ուղարկել էր։ Աղոթք անող էին։ Մարդիկ իրանց երեխեքին էին ուղարկել պատերազմ, ամուսնուն էին ուղարկել պատերազմ, լուր կնստեին իրենց վրանների մեջ, հա, ու վերջ, չէ, հաստատ աղոթք էին, չի անում։ Բայց ստեղ պատերազմի ելքը ում աղոթքով էր վճռվում Մովսեսի։ Անկամ անես չէր, որ Մովսեսին առաջարկեին Ահարոնն ու Օվրը, իրանք իրանց կշիռը գիտեին, իրանք հասկանում են իրանք ով են Աստծո առաջին, Մովսեսը ով է Աստծո առաջին։ Մովսեսը ինչ ծառա է։ Իրանք չէին առաջարկում Մովսես հոգնար, արի հիմա մենք փոխարեն աղոթք անենք, կհանգստանաս, հետո մեզ կփոխարինես, կշարունակես։ Չէ։ Իրանք իրաց չափը գիտեին մեկ եւ իրանք օգնող դառան։
վերցեցին մի հատ քար դրեցին, Մովսեսին նստեցրեցին, Մովսեսի ձեռքերն էլ բռնեցին, որ Մովսեսը չհոգնի, եւ աղոթք արեց Մովսեսը, Մովսեսի աղոթքով հաղթանակ եղավ։ Մովսեսը չէր աղոթում, պարտվում էին, թեկուզ հազարավոր, տասնյակ, 100,000 իսրայելցիներ այդ պահին աղոթում էին Աստծուն։ Ուշադիր եղեք։ Մովսեսը չէր աղոթում, պարտվում էին։ Այսպես էր, Աստված Մովսեսին բարձրացնում է, իր ծառային բարձրացնում է, տեսեք, ահա իմ ծառան, լսեք, հնազանդվեք, մի հակառակվեք։ Նա է ձեր համար հոգ ստանելու, ես նրա միջոցով եմ ձեր համար լրջագույն հարցեր լուծելու։ Նա իմ ծառան է։ Այսպես է Աստծո ծրագիրն ու գործը։ Ժողովուրդ ջան։ Այսօր փոխանակ շատ ժամանակ մեր մեջ եղած sense ասած Աստծո ծառաների ձեռքերը բարձրացնենք, քար դնենք, տակը ձեռները բռնենք, մի եղբայր լավ էր ասում։ Քարատակից հանում գլխներն ենք խփում։ Դարձել են Կորխ, Դաթան, Աբիրոն։ Հիշում եք, չէ՞ Կորխ, Դաթան, Աբիրոնի խոսքը ոնց էր։ Իրանք խի են հելը համարձակություն ստացել եւ ինչ էր իրանք խոսքը։ Ես հիշեցնեմ, իրանք Ահարոնի դեմ էին դուս եկել։ Ահարոնի քահանայության դեմ էին դուս եկել։ Մովսեսի դեմ էլ իհարկե, որտեղ Մովսեսը ձեռնադրել էր նրան։ Եվ ինչ էր իրանց խոսքը։ Իրանք էս էին ասում, դուք կարող եք դա կարդալ Թվոց 16-ի 1-ից 7-ում եւ 17-րդ գլխում։ 16-րդ գլխում ու 17-ում։ Ինք էս են ասում, ինչ եք ձեր բանը, ձեզ առանձնացրել հատուկ ծառայի, ոնց որ ասած կարգավիճակ տվել, ձեզ բարձրացրել Իսրայելի վրա, որ դուք Աստծո հատուկ ծառաներ եք, ձեր սրբել եք, առանձնացրել եք, ամբողջ Իսրայելն էլ, ամբողջ ժողովուրդն էլ ասում է սուրբ է, այսինքն հատուկ է, առանձնացված է։ Այսինքն իրանք բերեցին, իրանք հավասարացրեցին Ահարոնին ու Մովսեսին։ Մենք էլ ձեր նման ենք, ինչ եք բան անում, ձեզի հատուկի տեղ դրել։ Եվ հիշում եք պատասխանը ոնց եղավ Աստծո։ Աստծո պատասխանը նախ նշան տվեց Աստված, հիշում եք Մովսեսը սենց ասած բաներ, սենց Աստծո առաջնորդությամբ պես ասեց, Իսրայելի բոլոր ցեղերից 12 ցեղ էին, բոլոր ցեղերից թող մի գավազան ընտրվի, անունները գրվի, ոնց որ ասած գավազանի վրա, բերվի դրվի Աստծո ներկայության մեջ, սրբության սրբոցում, որ գավազանը ծաղկեց եւ պտուղ տվեց, հենց նենց էլ ասվում էր։ Իսի հրաշք է, չէ՞, նշանակում է Աստված է խառնվել, ինքը իրան 4 գավազանը կարա ծաղկի, չէ։ Նրան էլ Աստված ուրեմն ընտրել է, նա էլ բարձրացված է, նա իրոք հատուկ ծառայության մեջ է եւ նրա միջոցով հատուկ ծառայություն պետք է իրականացվի Աստծո ժողովրդի մեջ։ Մնացածները այդ ծառայության արծով հավասար չեն։ Եվ հիշում եք, չէ՞, Ահարոնի գավազանը առավոտյան գտան նշուց էր, նշի փայտից էր, նշենի էր։ Այդ փայտից էր պատրաստված, ծաղկած տերև տվա, բանարած, պտուղ տված։ Բայց մինչև այդ արդեն Տերը դատաստան էր արել այդ ապստամբներին։ Այդ որ ասում են, մենք էլ ձեր նման հավասար ենք, բա որ Մովսեսի Ահարոնի նման հավասար եք, բախի ձեր ձեռով կարմիր ճերծով չեր ճեղքվում, բախեք աղակում ժամանակին օրինակի համար Եգիպտոսի մեջ ու ոչ մի բան չէր ելնում ձեր միջոցով։ Մովսես եկամ նոր սկսեց հրաշ նշան զորություններ հարվածներ Եգիպտոսին ու փրկություն Եգիպտոսից։ Բախի չէր ելնում, մոռացել են, մենք ձեզ նման հավասար ենք ձեր բոլորի, այսպես էին ասում։ Կորխ, Դաթան, Աբիրոն եւ 250 հոգի իրանց հետ միասին։ Բայց Աստված բարկացավ, հիշում եք, չէ՞, ինչ ասեց։ Ասեց, ով որ իրանց հետ չի հեռացեք, իրանցից, իրանց վրաններից։ Անկամ Կորխի երեխեքը, տղերքը հեռացան իրանց օրից։ Հասկացան, որ իսի ապստամբություն, չարություն է, իրանք չմիաբանվեցին։ Եվ ասեց, սրանց հետ կապված հրաշք ալնելու, ասենց ասած մի դատաստան, որ չտեսնված դատաստան է, որ այտենց անեն չի, որ ամեն օր տենում ենք այդ տիպի դատաստան։ Երկիրը բացվեց, դրանք ասենց կենթանի իջան դժոխք, իրանց ամեն ինչով։ Բայց իրանց հակառակության ապստամբության բանը, ասենց ասած հիմնական պահը էս էր, մենք էլ ձեր նման հավասար ենք, հիմա տես չի։ Դե որ հավասար ես, ցույց տուր, քո վրա ինչն է, քեզանով ինչ գործեր է կատարել Աստված, որ հելել ես ապստամբում ես։ Աստված Մովսես ու Ահարոնն է ցույց տվել իր հրաշքներով, զորություններով, նշաններով, որ դու հասկանաք սրանք են Աստծո ծառաները, եւ նրանց միջոցով պիտի Աստված քո կյանքում լրջագույն հարցեր լուծի։
Եվ եթե հարցեր խնդիրներ առաջանան, էլ չլսես են չարախոսներին, որ Մովսեսի մասին, Ահարոնի մասին չարախոսում են։ Հիշես, որ նրանց միջոցով Աստված լիքը հարցեր լուծեց, բայց սրանց միջոցով ինչ հարցեր ա լուծել քո կյանքում։ Եվ էլի շատ բաներ օրինակներ կան։ Պողոս առաքյալի օրինակը, ինքը Պողոսը հատուկ էր։ Իր միջոցով Աստված այո, մարդկանց կյանքում հատուկ գործեր էր կատարում, որ մեկ ուրիշը այդ նույն գործը այդ մարդու կյանքում չէր կարող կատարել։ Գուցե մարդը փնտրել է, մանա եկել օրինակ ինչ-որ բաներ, ճշմարտություններ չի գտել, բայց Պողոսով բացահայտվել է։ Այսօր էլ հենց Աստված նոր կտակարանը, որ կարդում ենք, վարդապետական լրջագույն հարցեր Պողոսով է բացահայտված։ Մարածված, հայտնի դառած։ Չասված խոսում է Պողոսի ձեռքով մեծամեծ հրաշքներ, չէ, նշաններ, զորություններ եւ այլն։ Ոչ միայն Պողոսը, էլի մարդկանց ձեռքով։ Համենայն դեպս ինչ եմ ուզում ասեմ, սրանք մարդիկ են, որոնց բարձրացնելով, մեծացնելով Աստված չի ուզում ուղակի մենակ քո կարիքը նրանցով հոգա, այլ նաև ուզում է որ դու տեսնես ով է Աստծո ծառան ու հիշես ու նրան հնազանդվես, ճանաչես։ Եվ բան չի, ասենց ասած, գովաստ կամ չարություն չի, երբ որ դու մարդը կարա Աստծո ծառայի մասին խոսի։ Երբ որ Եղիան ինքը իր մասին խոսեց, որ Տեր թող սրանք ճանաչեն, որ ոչ միայն դու ես ճշմարիտ Աստված, այլ նաև ես էլ քո ծառան եմ, սրանով Եղիան չարություն չարեց, որ իրան ներկայացրեց որպես Աստծո ծառա, թող ճանաչեն, այո։ Եղիան բոլորին հավասար մեկը չէր, հատուկ ծառա էր Աստծոց ընտրված։ Նմանապես, երբ որ Պողոս առաքյալը, ես ուզում եմ այս համարը կարդամ 2 Տիմոթեոս 7-րդ կներեք, առաջի գլուխ, 2 Տիմոթեոս առաջի գլուխ 7-րդ խոսքից կուզեմ ձեզ համար կարդամ, թե Պողոսը Տիմոթեոսը ինքը փոքր մարդ չէր, գիտեք, ինքը ավագ եպիսկոպոս էր։ Ինքը հովիվների հովիվ էր տարածքում, որ Պողոսն էր հենց նրան կարգ այդ հարցում։ Եվ ինչ է ասում, Պողոսն էլ բռնված էր բանտում այդ ժամանակ, որ նամակ էր գրում Տիմոթեոսին։ Ասում է, որովհետև Աստված չտվեց մեզ երկչոտության հոգի, այլ զորության, սերի եւ զգաստության հոգի, այսինքն նախորոք ասած, որ ոնց որ ասած Աստված քեզ զորության հոգի ա տվել, սիրո, զգաստության, վախկոտության հոգի չի տվել, վախկոտ մի եղի, էս էր ասում Տիմոթեոսին։ Զորացի Աստծո հոգով, որտեվ այդ հոգին, որ քո մեջ է, զորության հոգի է։ Եվ ինչ է ասում, ուրեմն ամոթ մի համարիր մեր Տիրոջ վկայությունը, այս դրա համար ասում, որ վախկոտ մի եղի։ Ամոթ մի համարիր մեր Տիրոջ վկայությունը, բայց շարունակությունը կարդացեք, եւ ոչ էլ ինձ, որ նրա կապվածն եմ, այլ միայն չարչարվիր ավետարանի համար, Աստծո զորության համար։ Այսինքն վկայիր Քրիստոսին, Քրիստոսի փրկությունը, Քրիստոսին փրկիչ, Քրիստոսին Աստված, երկինքից եկած փրկիչ, վկայել նաև ամոթ մի համար նաև ինձ վկայել, թեկուզ կապված եմ, բանտում եմ, բայց վկայիր ինձ որպես Աստծո ծառա։ Ուշադրություն դարեք, հավասարակշռությունը դրված է պարզ։ Պողոսը չի ասում ինձ Քրիստոսին հավասար վկայի։ Քրիստոսը Աստվածու փրկիչ է, չի ասում ինձ էլ Աստվածու փրկիչ ներկայացրու։ Ասում ինձ ինչ ներկայացրու, ով? Աստծո ծառա։ Ներկայացրու, ամոթ մի համար, թեկուզ մի դրա համար ես բերդում եմ, կապված եմ։ Այսինքն, եթե խոսես այդպիսի ծառայի մասին, գուցե հիմա ես խոսում եմ մարդիկ կան, օրինակ լսողներ կան, որ ասում են ռեկլամ է անում, օրինակ Միլազախպոր ռեկլամն է անում։ Բայց էսի Աստծո հոգով գրված գիրք է, Տիմոթեոսում ռեկլամներ անում, որ Պողոս ասում է, «Ընձի իմ մասին խոսա»։ Հիմա ես պիտի ասեմ, այո, ում միջոցով է այս եկեղեցում եղել հիմնական հայտնությունները, լրջագույն հայտնությունները, որոնք մեզ պահել են չարի ձեռ ընկնելուց, համարակալվելուց, սուտ վարդապետների ձեռ ընկնելուց, դասագիրք է կազմվել, ասենց ասած վարդապետական թեմաներ է կազմել, ում միջոցով, բան չունեմ ասելու, մենք էլ ենք մասնակից եղել, բայց մենք գիտենք էդի ոնց է եղել, հիմնական հայտնությունն ու առաջնորդությունը Իրանով է եղել, Իրանով չելներ մեր միջոցով, մենք, ասենց ասեմ, Օվրի եւ ինչ էր անը, մյուսի, Ահարոնի, այդ երկուսի ձեռն են կատարել, քար ենք տրել տակը, ձեռներն ենք բարձացրել, հիմնականում էդ են կարել, բայց հիմնական հայտնությունները իրա ձեռով է եղել, վարդապետությունները իրա ձեռով է եղել, լթող եկեղեցում մեկը ասի, որի լուրջ խնդիրը Միլազախպոր աղոթքով չի լուծվել,
Թող ասի մեկը, կա տես մեկը, որի լուրջ խնդիրը, լուրջ է, որ ինքն էլ աղաղակ է, ասել է քուրեր աղբերներ աղաղակեք, աղոթ քարեք, բայց պատասխան չեղե, բայց եղբայրը աղոթել է լուծվել է, բայց եղբայրը խորհուրդ տվել գնաց այդ հարցը լուծվել է։ Թող մեկը ասի տես բա իմ մոտ չի եղել, ես չգիտեմ տես մարդ։ Հարյուրավոր մարդ կա հարյուրավոր անգամ է եղել։ Խեսի չի ցույց տալու, որ Աստված իր ծառային է ցույց տալու, բարձրացնում է։ Ես Աստծո ծառա եմ ցույց տալում, ես ասենց ասեմ մարդը հաճո գործ չեմ անում, ես ձեր համար եմ սա անում։ Որ չգայթակղվեք ստություններով, խաբեություններով, մոլորեսնողներով, սուտասաններով, զրպարտողներով, մեղավորներով։ Չգայթակղվեք, չխաբվեք։ Հիշեք, որ Աստված այս բաները արել է հենց այնպես չէ, այս օրերի համար է ձեզ համար արել, ժողովուրդ ջան։ Զորություններ, հրաշքներ, լրջագույն խնդիրներ, ավետարանչական լուրջ ծրագրեր, լուրջ թեմաներ, հիմա ես չեմ ուզում գաղտնիքներ կան, որ ես բացեմ ու բոլոր այս բանով աշխարհով մեկ սփռեմ, չեմ ուզում։ Շատ լուրջ բաներ, որ Աստված միլաց եղբոր ձեռով է սկիզբ դրե, հա մենք էլ որպես Աստծո ծառաներ իր կողքն ենք եղե։ Մասնակից ենք եղե, բայց նրանով է եղե այդ բաները։ Շատ բաներ էլ հեչ են մասնակից չենք եղե։ Դիվարներ են բժշկվել, մենք տեղյակ չենք, եղբայրն է եղե։ Մեռածներ են հարություն առել, մենք տեղյակ չենք, եղբոր ձեռով է եղե։ Լուրջ խնդիրներ, տուփիկի առաջ մարդիկ, որ իրանց վրա մեծ դժվարություններ ա կուտակվել, չգիտեն ոնց անել, իրան մի բերանի, մի ասած ճիշտ իմաստուն խոսքով բացվել են ճանապարհները, մենք տեղյակ չենք, այսինքն մենք մասնակից չենք եղել։ Դեսի արդեն մեծ բան է, որ մեզ համար խոսում է, աղաղակում է, ճչում է, գոռում է այս ամեն ինչը, որ ինքը Աստծո մարդ է։ Եվ էլ ուրիշ մեկին ոչ մի բան մի լսեք, եթե ձեզ համար Աստված է վկայություն տվե։ Աստծո վկայությունն է, մեզ թե սրա նրա, ասենց ասած, մոլորված ու ասենց բան արած ընկած մարդկանց վկայությունը։ Եթե դրանցը կընդունեք, ուրեմն դուք իմացեք, որ դուք Աստծուց կընկնեք։ Դուք իմացեք, որ Աստծո վկայությունն եք մերժում։ Հիսուսի ժամանակ էլ վկայություն կար Աստծուց Հիսուսի վրա, վկայություն կար փարիսեցիներից ու այդ ընկած հոգևորներից։ Ով որ նրանց էլ լսում կորչում էր, ասես կարելի ասել սխալ էր լինում, ով որ Աստծուն էր լսում, Աստծո վկայությունը հաշվեր առնում, ասում էր, շատերը ասում են, «Էլ ի՞նչ պետք է լինի, որ Քրիստոսը գա», հիշում եք, «Էլ ի՞նչ նշան պետք է լինի»։ Հեսա տենում ենք էլի մեր աչքով։ Ով որ լսում էր, ընդունում էր Քրիստոսին, կյանք էր ստանում։ Մնացածը դուք գիտեք։ Տերը օրհնի ձեզ բոլորիդ։ Կուզեմ, որպեսզի աղոթ կանենք, որ Աստված օրհնի մեզ, որ նրանում, որ Աստված բարձրացրել է, տեսնենք եւ հնազանդվենք։ Աղոթ կանենք։